դեմ պայքար է ցանկանում, դատում են Արցախի հաղթանակած գեներալներին եւ նախագահներին, դատում են Հայաստանի նախագահներին հաղթանակած։ Իսկ համաշխարհային պոռնիկ հարճը համարձակվում է հաղթանակած նախագահին Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրանքներ եւ վիրավորանքներ ուղղել։ Դուք հասկանում եք ինչ է։ Ահա սա է։ Սա է։ Եվ ուզում էին, որպեսզի Հայաստանը ռազմական առումով թուլանա եւ ենթարկվի, տնտեսական առումով թուլանա եւ ենթարկվի։ Հիմա էներգետիկ ստրկության են տանում Հայաստանի Հանրապետությունը։ Նայեց։